Այսօր նախընտրական համագումար է անում Սամվել Կարապետյանի առաջնորդած ուժը։ Շողիկ Գալստյանն է տեղում աշխատում։ Շողիկ, բարի երեկո։ Ուժեղ Հայաստանի նախընտրական դաշինքը կարծես մեծանում է, էլ որ ուժն է նրանց միացել։ Բարի երեկո Աստղիկ, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, այո, այսօր ուժեղ Հայաստան կուսակցությունը անցկացրեց իր համագումարը ըստ էության ցուցակները կենտրոնական ընտրական հանձնաժողով տանելուց առաջ եւ հաստատեց առաջին 30 համարների եւ ընդհանուր առմամբ նախընտրական ցուցակի հերթականությունը, ներկայացվեց ցուցակը այստեղ, օրենքի պահանջ է, որ համագումարով պետք է հաստատվի առնվազն 30 համարը ցուցակի եւ այսօր կուսակցությունը ներկայացրեց այստեղ իր նախընտրական ցուցակը։ Այս պահին հստակ թիվը չեմ կարող հիշել, թե քանի հոգուց էր բաղկացած, բայց առնվազն 100 անուն հնչեց դահլիճում։ Չեմ կարող նաև ասել, թե նախորդ համագումարին հրապարակված ցուցակի հետ ինչ տարբերություններ կան, որովհետև անունները ոչ այնքան հանրությանը ոչ այնքան հայտնի են եւ հետեւապես միանգամից ֆիքսել, թե ինչպիսի փոփոխություն է այն կրել դժվար էր, բայց կարող եմ ասել, որ առնվազն առաջին 3 անունները անփոփոխ են։ Ցուցակը գլխավորում Նարեկ Կարապետյանը, երկրորդ հորիզոնականում էր Արամ Վարդևանյանը եւ երրորդ հորիզոնականում Գոհար Մելոյանն էր եւ մնացած անունները արդեն հետագայում երբ համեմատվի հասկանալի կդառնա փոփոխություններ կան թե չկան։ Ցուցակը ներկայացնելուց բացի, այո, ինչպես նշեցիր, այսօր հերթական համագործակցության մասին հայտարարվեց, եթե նախորդ դեպքում կուսակցությունը հենց դաշինքի ձևաչափ ընտրեց համագործակցության համար, երկու կուսակցության հետ էին համագործակցության մասին հայտարարել ավելի վաղ, ապա այսօր դաշինք չկար, բայց կար համագործակցության մասին հուշագիր եւ կուսակցությունը, որի մասին հայտարարվեց այսօր եւ որի հետ համագործակցելու է ուժեղ Հայաստանը, ապրելու երկիրն է, այստեղ էր Մեսրոպ Առաքելյանը, համահիմնադիրը, որը նաեւ կարճ խոսքով հանդես եկավ, ըստ էության ստացվելու է այնպես, որ համագործակցության ընթացքում աջակցելու են այս ուժերը իրար նախընտրական եւ ընտրական փուլում, իսկ ցուցակում լինելու են այս կուսակցության մարզային ներկայացուցիչները, նրանք ներգրավված են լինելու ցուցակում, իսկ դաշինքի ֆորմատ, ինչպես արդեն ասացի, չկա։ Մեսրոպ Առաքելյանը այստեղ նաեւ հայտարարեց, որ իրենք ընդհանուր շատ կարեւոր օրակարգ ունեն ուժեղ Հայաստան կուսակցության հետ, կարող ենք լսել նրա խոսքը։ Հունիսի 7-ի խորհրդարանական ընտրություն են հանձնվելու եւ պայքարելու միջև։ Դա ընտրություն է ունենալ այնպիսի պետություն, որտեղ հայ գեյների վերադարձը կդառնա անվիճելի առաջնահերթություն, ազգային արժանապատվության վերականգնան եւ արդար եւ կայուն խաղաղություն հաստատման կարեւորագույն նախապայման։ Մենք համոզված ենք, որ Սամվել Կարապետյանը, ով ունի բացառիկ ներդրում Հայաստանի եւ Արցախի կյանքում, չի խնայելու ոչինչ մեր հայրենակիցների վերադարձի հարցում։ Մեզ բարի երթ եւ հաղթանակ դեպի ապրելու եւ ուժեղ Հայաստան։ Շողիկ, մի ճշտում նույն ապրելու երկրի վերաբերյալ, ես ճիշտ եմ հասկանում, որ ղեկավար կամ համահիմնադիրները կամ ղեկավարները, կուսակցության ընդգրկված չեն լինելու ցուցակում, նույն Մեսրոպ Առաքելյանը, նա ընդգրկված է լինելու, թե ոչ։ Աստղիկ, կարծես թե ճիշտ ես հասկացել, որ համահիմնադիրները ցուցակում չեն լինելու, ամեն դեպքում այն հայտարարությունները, որոնք այստեղ հնչեցին եւ այն ֆորմատը, որը ներկայացվեց, հենց ենթադրում է, որ համահիմնադիրները չեն լինելու ցուցակում եւ նրանց անունները, եթե ես ճիշտ եմ հիշում, հրապարակված անունների ցուցակում ցանկում չհնչեց, իսկ նախընտրական ցուցակը այստեղ հրապարակվեց ոչ Մեսրոպ Առաքելյանի, ոչ Մանեթ Հանդիլյանի, որը եւս համահիմնադիրներից է, անունները ցուցակում չկային, բայց կային նրանց մարզային ներկայացուցիչները, եթե ճիշտ եմ կրկին ֆիքսել, համայնքի ղեկավարներ կամ նախկինում ինչ որ փուլում ղեկավարած պաշտոնյաներ համայնքներում, որոնց անունները ցուցակում կային, Աստղիկ։ Շողիկ, իսկ դաշինքը հիմա ինչպես է կոչվելու, ընտրական օրենսգիրք փոխվեց, որը արգելում է դաշինքների անուններում անձնանունների կիրառումը։ Ի սկզբանե մենք գիտենք, ցանկություն կար, որ դաշինքը այսպես կոչվի՝ Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ։ Հիմա ընտրությունների ինչպես է ուժը մասնակցելու, ինչ անունով։
Դաշինքը այստեղ հայտարարվեց, որ կոչվելու է հենց կուսակցության անունով, այսինքն լինելու է Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք, այո, ընտրական օրենսգիրքը, որ փոխվեց հենց այն փուլում, երբ արդեն գրանցումները մեկնարկում էին, գրանցումների նախաշեմին փոխվեց ընտրական օրենսգիրքը եւ այդպիսով այս ուժը հնարավորություն չունեցավ անձնանուն օգտագործել դաշինքի անվանման մեջ, իսկ նրանք արդեն հայտարարել էին, որ իրենց ցանկությունն է կամ իրենց որոշումն է ավելի ճիշտ, որ այս ուժը ունենա հետևյալ անվանումը Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ, իդեպ չնայած որ կուսակցություն դաշինքը կոչվելու է Ուժեղ Հայաստան, այստեղ բոլոր կուսակցական այդ ատրիբուտները կրկին ունեին այդ անվանումը Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ, բայց այստեղ Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչները նշեցին, որ այս որոշումն են կայացրել, որ հենց կուսակցության անունն էլ լինի դաշինքի անունը եւ ասացին, թե կարող էին դիմել վարչական դատարան եւ այլ մեթոդներով փորձել հասնել, ինչպես իրենք են ասում, արդարության վերականգնմանը, որը ըստ իրենց խաթարվեց ընտրական օրենսգրքի փոփոխությամբ, ասացին, բայց զերծ են մնացել այդ քաշքշուկներից եւ փորձել են ավելորդ ռեսուրս այս փուլում չօգտագործել այդ հարցի վրա կենտրոնանալու համար եւ հետեւապես այս անուն ունենալու դաշինքը իդեպ նաեւ տեղեկացրեցին, որ վաղը իրենց ընտրական ցուցակները եւ գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերը կներկայացնեն կենտրոնական ընտրական հանձնաժողով, մինչ այդ նաեւ կուսակցության անդամ Գոհար Մելոյանը հայտարարեց, որ նշեց, որ մի հարցով դիմել է ամեն դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողով, որպեսզի հասկանա, թե նրանք ինչ դիրքորոշում ունեն ընտրական օրենսգրքում տեղի ունեցած այդ փոփոխության վերաբերյալ անվանման հետ կապված եւ ըստ էության ասում էր, որ գրավոր արձագանք էր ակնկալում կենտրոնական ընտրական հանձնաժողովից, բայց իրեն տեղեկացրել են այսօր, որ այդ հարցով վաղն առավոտյան հանձնաժողովում, ընտրական հանձնաժողովում նիստ է լինելու, բաց կլինի այդ նիստը թե փակ եւ առհասարակ ինչ ազդեցություն կունենա օրենսգրքի փոփոխությունից հետո այս process-ի վրա, երևի թե վաղվա նիստից հետո ավելի հստակ կլինի աստղիկ։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ իմ գործընկեր Շողիկ Գալստյանը Ուժեղ Հայաստանի համագումարից էր փոխանցում։